Գրականությունը սահմաններ չի ճանաչում, ոչ մասնագիտություն, ոչ տարիք։ Ռուս-հայկական համալսարանում ապրիլի 14-ին Բանասիրության և միջմշակութային հաղորդակցության ինստիտուտի հայոց լեզվի և գրականության ամբիոնի նախաձեռնությամբ տեղի ունեցավ բաց դաս, նվիրված գրականության և երաժշտության փոխհարաբերություններին, դրանց գեղարվեստական և իմաստաբանական ընդհանրություններին, որին մասնակցեցին «Ուսմունք» դպրոցի ֆիզիկա-մաթեմատիկական ուղղվածությամբ 11-րդ դասարանի աշակերտները և բանասիրության մասնագիտությամբ առաջին կուրսի ուսանողները։ Բաց դասը վարեց բանասիրական գիտությունների պրոֆեսոր Ազատ Եղիազարյանը։ Դասի ընթացքում անդրադարձ կատարվեց տարբեր գրողների ստեղծագործությունների երաժշտական մեկնաբանություններին, ներկայացվեցին գրական տեքստերի երաժշտական ընկալման առանձնահատկությունները, ինչպես նաև քննարկվեցին արվեստների փոխազդեցության դերը մշակութային և կրթական գործընթացներում։ Մասնակիցները հնարավորություն ունեցան ներգրավելու մասնագիտական քննարկումների մեջ, ձևավորելով միջառարկայական մոտեցումներ և խորացնելով իրենց պատկերացումները արվեստների սինթեզի վերաբերյալ։ Բաց դասը աչքի ընկավ իր հետաքրքիր բովանդակությամբ և գիտական արժեքով, արժանանալով մասնակիցների բարձր գնահատականներին։